Հանունհոր և որդվո և օգվույն Սրբո, ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի արազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ և առողջ եք։ Մեր եկեղեցվո դոնացույցին համաձայն այսօր Փարեգենթան Վարդավարի բահոց է։ Եվ վաղվանը կսկսի այլագերբության դաղավար դոնի շաբաթաբակը։ Ամբողջ շաբաթը մեր եկեղեցվո հայրերը այնպիսի գարգատրություն ըրաձեն, որ մենք ինքնակնությամբ պատրաստենք մեր հոգիները, մեր անձերը, որպեսի Քրիստոսի այլագերբության դոնին հետ այլագերբվին նաև մեր սիրտը, միտքը, էությունը ամբողջ, և կարողանանք իսկապես լուսավորված երկնային արքայության արժանի ելնել։ Որքան կարևոր է այսօր մեր ազգին համար, որ ազգովին մեր հոգիները խոնարեցնենք դիրոջ դիմաց և ներում խնդրենք թե մեր ազգային, թե մեր անհատական մեղքերու թողության համար, և ահա սիգասիգա լավագույն ժամանակն է նաև, որ շաբաթաբակ բահենք ամենքս ամբողջ շաբաթը հերու մնալով ամեն տեսակ մարնավոր, հոգևոր, ուդեստներեն, հաջույքներեն և փանչարեղեն ուդելով ու մանավանդ աղոտք պարսացնելով առաստված աստուծո ողորմությունը խնդրել, որդև աստված խոստացավ, որ իր թիմաց խոնարող ժողովուրդը պարսացնել անգամը ևս, բժշկել անոնց երկիրը ու լսել անոնց աղոտքը։ Միշտ սիրելներ Վարդավարեն, այսին դեր Իսուս Քրիստոսի այլագերբութենեն մեկ օր առաջ, շաբաթ օրը, կգադարվի հին ուխտի հիշադակը, հին ուխտի դաբանագին հիշադակը և նոր ուխտի եկեղեցվո դոնը։ Հին ուխտի դաբանագը այն դաբանակն էր, որուն մեջ կգտնվեին դաստապանիա պատվիրանները, Ահարոնի ձաղգյալ քավազանը և մանանայեն բաժինը, որ Աստված 40 տարի դեղացուց անաբադի մեջ և գերագրեց Իսրայելի ժողովուրդը։ Իսկ եկեղեցին օրինակն է այդ դաբանագին, որովհետև իր մեջ կբահե Աստուծո ամբողջ օրենքը, պատվիրանները, իր մեջ կբահե ձաղգյալ Աստուծո որդին, Սուրբ Հոգին, Աստուծո ներկայությունը և նաև Դեր Հիսուս Քրիստոսի ճշմարիտ կյանքի ածով, երկինքենի չատ ճշմարիտ մանանայով կգերագրե իր զավակները։ Ես այսօր ձեզի պիտի երգեմ այդ դաբանագին նվիրված շարականներեն օրտության շարականը, որ երգվի շաբաթ առավոտ գիշերային ժամերգության ընթացքին։ Այս շարականը գրած է սիրելիներ Սուրբ Հովան Մանտագունի Գաթողիկոս, անիկա եղած է Սուրբ Մեսրոպ Մաշտոց և Սուրբ Սահակ Բարտև Հայրապետի աշագերտը, ծնած է 403 թվականին Մեծ Հայքի մեջ, աշխատած է թարգմանության մաս կազմած է Սուրբ Կրկի և ուրիշ կրությանց, նաև սիրելներ գրած է բազմաթիվ ջարեր, շարականներ, գազմած է աղոթակիրկը, թարցած է Գաթողիկոս 478 թվականին, մինչև իր վաղճանումը 490 թվական։ Նաև սիրելներ իր աղոթներով և կաչալերանքով Վահան Մամիգոնյան, Վահանյանց շարժումին կաչալերած է, որ հայրենիք պահպանեն, որ միասնական մնան։ Աղոթենք այսօր, որ իսկապես Աստված քրիստոնեական եկեղեցին անսասան բահ է, ու պայծառացնի նաև մեր հայաստանյաց հարակելական եկեղեցին, ու այնտեղեն Սուրբ Կաթողիկոսներ, Սուրբ առաջնորդներ կան, որպեսի ժողովուրդը առաջնորդեն թեպի հոգևոր փրկություն։
վեցնուները կփաղկանա օրտության այս շարականը այբ ген եղանակով եւ փարերը կսկսին ըսկես քաղաք աստուծո եւ դաջար։ Գիտակմանեմ սիրելներ ցեզի համար այս շարականը եւ աբա գերքեմ։ Ով աստուծո քաղաք եւ անաբագան դաջար խոսքը ուղված է եկեղեցին։ Եկեղեցին սիրելներ ասկային հաստատություն չէ, եկեղեցին Քրիստոսի խորհրդական մարմինն է, Քրիստոսի հարսն է երկրի վրա։ Ուրեմն, ով աստուծո քաղաք եւ անաբագան դաջար, Սուրբ Հոգին աստվածազարդ եւ լուսավոր անվաղճան փառքով բսագեց քեզ, քանի որ հարսն է Քրիստոսի, հետեւաբար Սուրբ Հոգին բսագեց քեզ, հավատացյալներն ալ միշտ հավերժաբես գուրախանան։ Քու մեջը ձակեցավ համակո աստուծմե արտարության արեկագը, ով է արտարության արեկագը, Քրիստոս, որ ձակեցավ եկեղեցվո մեջ, եւ ով է Քրիստոս, աստուծո որդին, համակո, որ լուսավորելով փարավորեց, փարադեց քեզ անքիդության խավարը, որ փարադեց քեզ մե անքիդության խավարը, եւ քու հիմերդ արաքյալներու եւ մարգարիներու հիմին վրա հաստատեց։ Սրբության սեղան կանգնեցավ քու մեջդ, որտեւ այդտեղ է որ Սուրբ Եկեղեցվո մեջը որ կպատրակեն, եւ անաբական աղբյուր փխեցավ, մաքուր աղբյուր Քրիստոսն է, որ հորտարած վտակներով մշտապես գորոքե դիեզերքը, քեղեցիկ անուշ փողփոչներ փուսցնելով, հավատացյալներն ալ միշտ հավերժաբես գուրախանան։ Չորորդունը, արաքյալներու եւ մարգարեներու հավատքի վեմին վրա շինեցիր քու Սուրբ Եկեղեցիդ, ինչպես Հիսուս Պետրոսի ասավ. հավատքի այս վեմին վրա պիտի շինեմ եկեղեցիս, եւ անոր մեջ մարդիկ ցայնագից եղան հրեշտակներուն, որովհետեւ ինչպես երկնքի մեջ աստուծո դան մեջ հրեշտակները երկեն, նույնպես ալ երկրի վրա եկեղեցի մեջ, քանի որ աստուծո դունն է, հրեշտակներ երկեն, եւ մենք ցայնագից կլանք հրեշտակներուն, փառավորելով Սուրբ Երրորդությունը։ Եկեղեցին, հիմա կբացատրե Հովան Մանթագունի հայրաբերը, թե ինչ է եկեղեցին։ Եկեղեցին փանավոր հոդին, այսինքն ժողովրդին, խելք ունեցող հոդին, ապավինման վայր է, եւ ժողովարան հավաքողն է, հրեշտակներու բնակարան, արտարներուն նավահանգիստ եւ մեղավորներուն քավարան, ուր մեղավորներուն մեղքերը կկավվին, եւ արտարներու նավահանգիստն է, արաքյալներով եւ մարգարեներով զարդարված։ Եվ վերջապես վերջին դամ մեջ կսե Սուրբ Մանթագունի հայրաբետ, Փանն Աստված, այսին Հիսուս, եւ հավիդենապես ծածկված խորուրդը երկինքեն իջավ, ուրեմն Հիսուս, եւ հավիդենապես ծածկված խորուրդը, ինչ էր հավիդենապես ծածկված խորուրդը, Աստուծո ծրագիրը մարդկությունը փրկելու, գույսեն մարնացավ, խաչվեցավ երկրի վրա, նոր քերեսմանի մեջ տաղվեցավ, եւ երրորդ օրը հարություն առավ, որբեսի մարգարեներուն կրածները գադարվին։ Ահա սիրելիներ, սկանչելի գերբով Սուրբ Հովան հայրաբետ ներգայացնե եկեղեցին, մեզի անդրադարձնելով, որ եկեղեցին Սուրբ վայր է, եւ այնտեղ գործողները պետք է սրբությամբ գործեն։ Այո, եկեղեցին նաեւ հիվանդանոց է, ինչպես ինքս է մեղավորներու քավարան է, որ մեղավորներ կմտնեն իրենց մեղքերը քաբելու համար։ Եվ սակայն եկեղեցի մտնող անձը, երբ ճշմարիտ հոգիով կմտնե, երբ մեղքով մտնե, արտարացած դուրս կգալե, երբ սև մտնե, ջերմակցած դուրս կգալե, երբ խավար մտնե, լուսավորված դուրս կգալե։ Երանի թե այդպես իսկապես այդ գիտակցությամբ մտնենք եկեղեցի։ Այժմ սիրելներ, ցեզի պիտի երկեմ օրդնության այս շարականը, օրդություն այբ կեն թարցված կեղանակով, շատ գեղեցիկ է,
սորվեցեք եւ եկող շաբաթ օրը, երբ եկեղեցի երթակ մաստակցելու առողության սրբո դաբանագին եւ եկեղեցվո հաստատման անպայմանորեն թուգալ հետևեցեք եւ մաստակցեցեք այս շարականի երկեցողության։ Հորդնես ուքս դեր, զի պարոք է պարավորյալ, ըսկես կաղակաստուծո եվ դաջար, անաբագան աստվածազարդ եվ լու, Սասկյացան վաղճան պարոգըմ բսագյաց, Սուրպոքին եվ հավեժ ուրախանան, միշտ հավա դացյակ, Իկեզ զակյալի համակոյից աստուծո արդարության, արեկակ ոլուսավորյալ, Պարադյացիկ է նսխավան անքի դության եվ հաստադյացս իմունսկո, ի վերահիման առակելոց եմարկա ռեից, Իկեզ գանդյալը սեղանը սրպության եպխյալ աղբյուր, անաբագան որ հորդարատ, վդագոգար պուծանե հավեդզդի եզերս, Կեղեց կաբես պխյալս պողպոչ, անուշից եվ հավեժ ուրախանան, միշտ հավա դացյակ, ի վերավի մի հավադո հիման, Առաքելոց նեմար քարեից շինեցերս կոսուլ զեգե ղեցի, եվ իսմամիաց այնյալ եղե մարդիգան, հրեշտակս պարավորելով սուրբ ձերոր թություն, պարքոր եվ որդվո եվ հոգվույն սրպո, դեղի աբավինի եվ ժողովարան, Պանավորոդի նագարան, ռեշտագաց նավահանգիս արդարոց եմ մեղավորած, կավարան զարդարյալ առակելով եմ առկա ռեյուկ, աժմ եմ միշտ եվ հավիդյանց հավիդենից ամեն, Պանաստված եվ ծածկյալ խորուրդն հավիդենից
Իչյալ իերգնից մարմնացյալի գուսեն խաչյալ հերգրի եւ թաղյալի նոր իքերես մանի եւ հարուցյալ հերորդավուր զիզ մարկարեից ըստարսն Gadares Սիրելի քույրեր եւ եղբայրներ, եկեք իսկապես սրտանց աղոթենք եկեղեցվո սրբացման համար, եկեղեցվո հաստատության Եվ պայծառացման համար, որ իսկապես օրդնյալ ու սուրբ հոգևորականներ դուրս կան այնտեղեն, եւ իսկապես գենաց փանը քարոզեն, իրենց ամբողջ ուշքը լա, երկնքի արքայությունը քարոզել, եւ մարդիկ մեղքի աշխարհեն փրկել, եւ Քրիստոսի բարի ուրգանին մեջ բերել։ Թող Աստված Օրդնե բոլորդ եւ օրդնյալ մշակներ հանե մեր ասկի մեջ եւ կարողանանք իսկապես անոնց հետեւողությամբ հասնել երկնից արքայության Թագավոր երկնավոր զեգեղեցիկ ու անշարժ բարիա եւ զերգրբակուս անվանդ կուն բահիա ի խաղաղության ամեն Աստված ցեզ արադաբես թողորդնե բարի եւ օրդնյալ գիրակի ձեր բոլորին Եվ բարի բայեցողություն սկսյալ վաղվնե մինչև շաբաթավերջ։ Ողջ մնացեք, առողջ մնացեք։